Հայաստանը պատրաստվում է խորհրդարանական ընտրություններին, Աշոտ Բլեյանը՝ նախագահական։ Խորհրդարան կգնար մեծամասնականով, սակայն 1 միլիոն անոց ընտրագրավը չափազանց մեծ է։ 1 միլիոն դրամ գրավը ինչի մտցրեցին։ Ընտրագրավի հարցը լուրջ է նաև առաջադիմական Միացյալ Կոմունիստական կուսակցության համար։ Հորդորով դիմել են կուսակիցներին, մեծ գործի համար բացել գրպանները։ Իհարկե դա շատ ծանր բեռ է, մենք գտնում ենք, որ չարթարացված է։ Ազգային ժողովը գործատու է պատգամավորությունը լավ վարձատրվող գրավիչ որակյալ աշխատատեղ, ասում է Աշոտ Բլեյանը։ Ես անպայման կառաջադրվեի, չեմ ասում նույն ընտրատարածքում, որևէ անգամ շատ հնարավոր է, որ ինձ անծանոթ ընտրատարածքում։ 2003-ի ընտրություններում Բլեյանը զիջեց գործարար Հակոբ Հակոբյանին, 2013-ին ոտ կմեկնի նախագահի պաշտոնին հավակնողների հետ։ Այս փուլում ոչ, բայց ՀՀ նախագահի ընտրություններում տեսնենք։ Առաջադիմական Միացյալ Կոմունիստները խորհրդարան կգնան Հայաստանի կոմունիստական կուսակցության հետ միասնական ցուցակով։ Առանձին մասնակցելու անհաջող փորձերը դաս են եղել։ Երկու կառույցների ղեկավար մարմինները մոտորերս կմշակեն արդեն միասնական նախընտրական ծրագիրը և կներկայացնեն ցուցակը։ Խորհրդարանական ընտրություններում Բլեյանն էլ կոմունիստներն էլ կպայքարեն ընտրախախտումների դեմ։ Նրանք վստահ են, ոչ մեծ կուսակցությունները ևս կարող են հաղթահարել 5% շեմը։ Սոցիոլոգը Հարոն Ադիբեկյանն ասում է՝ միայն մեկ դեպքում, եթե խոստանան տնտեսական աճ ապահովել։ Պարզվում է, որ սոցիալ-տնտեսականը դառնում է գերակայող այս ընտրությունների վրա։ Սոցիոլոգն ասում է, այս հարցում ամենաակտիվը հանրապետականն ու բարգավաճն են, վկայությունը նախագահի ելույթի տնտեսական շեշտադրումը, ինչպես նաև կարգախոսը ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Այսօր այս վիճակով մենք ունենք 2000 խաղացող, դա հանրապետական և բարգավաճ Հայաստան կուսակցություններն են։ Ժողովրդի համակրանքը շահելու մյուս որոշիչ գործոնը սոցիոլոգի խոսքով աշխատատեղն ավելացնելու խոստումն է, ապա թոշակները բարձրացնելու, հետո միայն առողջապահության կրթության ոլորտները զարգացնելու խոստումները։ Ելնելով այս առաջնահերթություններից, սոցիոլոգի կարծիքով նշված երկու կուսակցություններին ձայների քանակով կհաջորդեն ՀԱԿ-ը, Հոհիդան ժառանգությունը, ՕԵԿ-ը։ Ադիբեկյանը նկատում է, որ Ղարաբաղյան կարգավորման հարցում կուսակցությունների դիրքորոշումը ընտրողների ձայների համար որոշիչ չի լինի։ Մարդիկ կարծում են, Ղարաբաղյան հարցը լուծված է և ջանքեր գործադրելու կարիք չկա։